Ես հոտը սրանից է, չէ գալիս կոյուղից։ Այո, այո։ Այնտեղ էլ է, հա։ Հա, այնտեղ է ու այն շենքն էլ։ Բայց ինչքան վաղ է այս վիճակն է։ 6 ամիս։ Բայց ինչ են ասում, դիմել եք թաղապետարան Վիոլա Ջուր։ Միլիոն անգամ, միլիոն անգամ։ Եվ ինչ են պատասխանել Վիոլա Ջուրը թաղապետարանը։ Ասել է տենդեր պիտի շարեք։ Կես տարի է, կես։ Մարդը մեռնի հոտից, թե եպա տենդեր շահում։ Այս նոր ենք է, որ հնարավոր չէ։ Ես օրենը որ տակացավ։ Կես տարի է, կես տարի, հա։ Կես ամիս է։ Ամեն նկուղում ջուր է, չէ՞ սա։ Հա, հա։ Ատե չեն կարա մտնենք նկուղ։ Կարա։ Այնտեղ էլ կա։ Այն էլ է, չէ՞ նորից։ Էս էլ, այն մի շենքն է։ Վայ։ Էս հասեմ ոչա Շիրակի։ Շիրակի 21-ի այա։ Այստեղ չեք էլ կարա անցնել։ Ես այս դիտավորը լցված է։ Ես այս դիտավորը չի։ Այս մարդիկ ոնց են մտնում տուն, հելում գարաժ։ Վճարումները կանոնավոր անում են, չէ՞ Վիոլա Ջրին։ Իհարկե։ Միշտ։ Չէ, ասում ասեմ, պարտ, պահանջ չկա էլի։ Բնակիչը կանոնավոր վճարում են։ Մեր պարտը կատարվում է։ Կանալիզացիոն ուղի վրա շենք են կառուցել, մեկ էլ երկար շենք են կողմ։ Գերանց մեղավորությունը կա էլի։ Հիմանա Շիրակի որ շենքներ։ Եսի 21-ի անա։ Սա։ Եսի 20, արդեն ես 23։ 23։ Բայց ես ինչքան լցված եմ։ Հա։ Որտեւ դռնից դուրս են գալիս, ավ ջուր է, չեն կարող փլիականներից ազատ։ Նկուղը չէ։ Համեմատ մտնեմ նկուղը էլի։ Ոնց եմ գնում։ Ջուր է, չէ՞ մեջ սա։ Այն սա խոնավ է էլի։ Ուֆ, հոտը խեղտում արդեն։ Ա, հեսա։ Սենց լսվում է էլի։ Ինել շենք է։ 57 թվի շենք։ 57։ Հոտը խեղտում է։ Սող ջուր է։ Մա ջուր, ինչքան խորության մետքում է ջուրը։ Բայց պետք է հիմնովին փոխվի։ Այո։
Այո։ Ու բանը մի քիչ մեծ խողովակ դրվի էլի։ Հիմա ասում են ոչ չգիտեմ։ Ես փորձեցի զանգել թերապետարանի կողմնակից։ Թերապետան ի՞նչ են ասում։ Իրանք ասում են տենդերը պետք է շահել, հիմա հարևաններից մեկն ասաց, որ արդեն շահել են, բայց ոչ եկել են նայեն, ոչ խոսել մեզ հետ։ Առանց նայելու ո՞նց կգան շահեն։ Ես վիճակն է։ Հիմքի շենքի հիմքի հերն անիծվում է համել։ Այստեղ բան է, դուք ոչ թե այսենց նայք կանանչած է, ամբողջ հայատը։ Ջուրա է, գոյ։ Անձրևների մեջ չոս։ Տանից դուրս չեն կարող գանք, ասում են։ Երեք երեխա միայն մեր տանն է ապրում։ Այստեղ էլ կա փոքր երեխա, այստեղ երկրորդ քար կա։ Թորներն են գալիս ալմենտացիայի։ Շատ երեխաներ ունեն, կենթանիներ են, տարածում են, էլի, բանկավոր է շատ։ Նա բավ տանկավարը խոլերայի բուն է էլի վարակ։ Ահա մի քիչ տատին ո՞նց ասում են։ Շատ էլ չլա։ Հիմա ի՞նչ էլա, չէ՞։ Մի կերպ անցնում եք, չէ՞։ Իս անցնելու բան չէ։ Բաքու երեխաները ոչ կարողանում են խաղան։ Դուք պատկերացրեք։ Գարշահոտություն, վարակ։ Բաքում տարած չեն կարողանում բացել։ Երեխեքը եթե բակ դուրս չգան չխաղան, ասես ոչ։ Էլում այո, պետք է բակը։ Սամը չենք բակ բացել, որ մնաց խաղա։ Նվածքը տանն ենք չորացում, ամեն ինչ ոչ կարելի է դաց։ Հսա օրեն էլ որ տակացավ, ընդհանրապես վատ կլինի էլի։ Բայց հիվանդություն է, այդ ինքն ինչ որ մեր հոլակները։ Ամեն օր ժավելաջրում, բայց մեր շեմն է մանը մնացածը։ Փոքր երեխա ունի, ոչ կարող են դուրս հանել երեխան, փոքր երեխա ունի, փոքր երեխա ունի։ Հա, երեք անգամ մենակ մեր տունը անգնացա թողնի։ Կարա՞ն անգնան չեն կարա։ Բայց նաև հիվանդության բուն է, հիվանդության բուն է։ Զանգել եմ ճիշտ ասած առաջին բակցիան թեշկից, ասեցի։ Այս անգամ ինքը բերեցիր ծախսերով հարևանը մաքրի, բայց ի՞նչ կա կարելի է։ Վճարումները մարդիկ կանոնավոր կատարում են։ Վիոլա ջրին մի ժամ ուշ վճարես, ջուրը կկտրի վրդ։ Մենք չի որ մարդիկ չեն մոծում կամ հետևողական են բոլորն էլ, բայց դա ոնց չկա։ Այստեղ հիմա չեք բետոնի կողքերից է դուրս գալի։ Այդ քերտաջրեր էլի։ Հա, հա, հա։ Բայց դուք էլ չեք դիմել վիոլա ջուր։ Մերոք դիմելով, մերա դիմելով գնալով այլ թաղապետարանի վիոլա էլ։ Բայց ի՞նչ են պատասխանում։ Վիոլան ասում է թաղապետարանի գործն է, թաղապետարանը քաղաքապետարանի գործն է, նա պետք է նախագծի եսին իշխանի։ Հիմա դրամարից չեք օգտագործում, որտեղ հակառակ դեպքում։ Այո, որտեղ այն էլ չի քաշում, սերևից էլ է սկսում դուրս գալ։ Էս դի ստեղից էլ է դուրս տալի, չէ՞։ Էս էլ է դուրս գալի, էս լնորա մաքրել։ Էս ուղղակի մաքրել եք, էլի։ Հա, ստեղից էլ է դուրս տալի։ Այսպես բետոնի ճաքերից դուրս է գալի, մենակ տրապիկ չի, էլի, բետոնի ճաքից արդեն գետնի տակից, այն էլ նայ խոնավությունը, այսպես քաշում է։ Որ այն տակը լցվել է։ Ինքը դուրս է տալիս։ Այսինքն սա դուրս է գալու։ Էս կինը ստի քանը բաթը փիապոտուն չէ։ Որտեղ չի կարա ոչ լողանա, ոչ տուալետ գնա, իրանը ցածրա տունը։ Լցվում։ Սա դուրս է գցում։ Չի կարա, չի մնում այդ կմիկը ստեղ։ Երկու ժամով գալի գնում է, կերտաջրերը թափում, երկու գնում է։ Գնում է աղջկա տուն։ Խնդրել էինք, հարևաններով գնացել էինք, բողոքել էինք, ինչ ասես ասել են, ռուսը զավթրա դա։ Այո, ռուսը։ Պոսլի զավթրա։ Հա, զավթրա, պոսլի զավթրա, նա դնյակ, в общем, դուք չի նա ենք սպասում։ Այդ շահել են, ինչի՞ հիմա չեն շահել։ Չեմ շահել, չեն շահել, ասում են չեք շահել, ոչ էլ սպասել։ Ո՞ր շահածնի կգայ մի վեճ։ Մենք գնացինք դեր թաղապետարանի մոտ, թաղապետի մոտ։ Մեկ սպասի։ Թաղապետն ասե՞։ Օգնականներ, ինքը չեկավ այդ օրը, օգնականներ, մենք հարևաններով մնացինք, ասես Շենգավիթի թաղապետարան։ Շենգավիթի թաղապետարանը։ Հələ որ տենդերը գույնի գնացի, չի իրային բանը թաղապետարանը, քաղաքապետարանը։ Թաղապետարան գրել ենք, զանգել ենք, ասում են դա մեր գործը չի, թաղապետարանի գործն է։ Թաղապետարանն ասում է պիտի Վիոլայի գործն է։ Չէ, պիտի քաղաքապետարանը նախագծի թույլտվություն տա, չգիտեմ ինչ անի, որ հետո նոր տենդեր դնեն, որ հետո միգուցե սկսեն։ Այս դեպքի այշապես։ Հա, բայց արդեն 7-րդ ամիսն է, մենք խոլերայի մեջ բուրգվալն են։ Երեխեքը մեռան, ջրերի մեջ են գնելով հանկարծ։ Չենք կարող տնից հանենք։
ուր տանենք,